Բարի երեկո, հարգելի հեռուստատի տող, եթերում ավետարանի մեկնությունն է։ Ամեն երեք շաբթի մեզ համար ավետարանական պատմություններն է մեկնում Սահակ եպիսկոպոս Մաշալյանը, Աստված օգնական սրբազան։ Աստված բավան։ Այսօր սրբազանը մեկնելու է այն դեպքերը, որոնք տեղի ունեցան Ծովեզերքում, հարյուրյալ Հիսուսի և աշակերտների հանդիպման ժամանակ։ Ընթերցենք ավետարանական պատմությունը։ Երբ առավոտ եղավ, Հիսուս կանգնած էր ծովի եզերքին։ Բայց աշակերտները չիմացան, որ Հիսուսն է։ Հիսուս նրանց ասաց. «Տղաներ, ուտելու բան չունեք»։ Նրան պատասխանեցին. «Ոչ»։ Նրանց ասաց. «Ուրկանը գցեցեք նավակի աջ կողմը և կգտնեք»։ Գցեցին և ձկների բազմությունից չէին կարողանում այն դուրս քաշել։ Այն աշակերտը, որին Հիսուս սիրում էր, Պետրոսին ասաց. «Տերն է»։ Երբ Սիմոն Պետրոսը լսեց, թե Տերն է, հագուստը վրան գցեց, քանի որ մերկ էր, և իրեն նետեց ծովի մեջ։ Մյուս աշակերտներն էլ նավակով եկան և քանի որ ցամաքից հեռու չէին, այլ 200 կանգունի չափ միայն, քաշում էին ուրկանը ձկներով հանդերձ։ Երբ ցամաք ելան, տեսան վառված ածուխի մի կրակատեղ, մի ձուկ նրա վրա և հաց։ Հիսուս նրանց ասաց. «Բերեք այն ձկներից, որ դուք հիմա որսացիք»։ Սիմոն Պետրոսը նավակ մտավ և ցամաք քաշեց ուրկանը, որ լիքն էր 153 մեծ-մեծ ձկներով։ Թեև այն չափ բան կար, բայց ուրկանը չպատռվեց։ Հիսուս նրանց ասաց. «Եկեք ճաշեցեք»։ Եվ աշակերտներից ոչ ոք չէր համարձակվում հարցնել, թե «դու ով ես», որովհետև գիտեին, որ Տերն է։ Եկավ Հիսուս, առավ հացը և տվեց նրանց, նույնպես և ձուկը։ Այս երրորդ անգամն էր, որ Հիսուս երևաց իր աշակերտներին մեռելներից հարություն առնելուց հետո։ Եվ երբ ճաշեցին, Հիսուս Սիմոն Պետրոսին ասաց. «Սիմոն, որդի Հովնանի, սիրում ես ինձ ավելի, քան դրանք»։ Սա ասաց նրան. «Այո, Տեր, և դու գիտես, որ սիրում եմ քեզ»։ Նրան ասաց. «Արածացրու իմ գառներին»։ Դարձյալ ասաց նրան. «Սիմոն, որդի Հովնանի, սիրում ես ինձ»։ Նա ասաց նրան. «Այո, Տեր, և դու գիտես, որ սիրում եմ քեզ»։ Նրան ասաց. «Արածացրու իմ ոչխարներին»։ Երրորդ անգամ նրան ասաց. «Սիմոն, որդի Հովնանի, սիրում ես ինձ»։ Պետրոսը տխրեց, որ երրորդ անգամ իրեն ասաց, թե «սիրում ես ինձ»։ Ու նրան պատասխանեց. «Տեր, դու ամեն ինչ գիտես, դու ինքդ ճանաչում ես բոլորին և գիտես, թե սիրում եմ քեզ»։ Հիսուս նրան ասաց. «Արածացրու իմ ոչխարներին»։ Սրբազան, հարյուրյալ Հիսուս աշակերտներին հայտնվեց տարբեր վայրերում, և փակ սենյակում, և բաց տարածություններում։ Ինչով է պայմանավորված երևման վայրի ընտրությունը։ Ուրեմն դեր Հիսուս զգուշեր, որ իր աշակերտներու միտքին ոևէ կասկածին ու շուտ չմնա, որ ինքը հարություն արավ և իրենք հարություն արած Հիսուսի հետ կհանդիպին, աչքի խապկանք չէ, պատրանք չէ, և ինքը մարմինով հարություն արավ, և ոչ թե ինքը ոգի է կամ հոգի է։ Գիտեք, այդ ոգի, հոգի, ուրվագանի երևույթները ալավերը կպատահին գիշերի կամ ըստվերի տակ, զորավոր լույսը մի տեսակ կհալածե այդ ուրվականները։ Ուրեմն մի տեսակ Հիսուս փաստարկուց է, որ ես ուրվագան չեմ։ Ցեզի տեսնվողը ոգիմը չէ, այլ ինչպես որ ասկի առաջ ցեզի հետ կուտեի կխմեի, հիմա նույնը գրնամն էր ես, արևի լույսին տակ գրնամն էր Անիկա, գիշերը գրնամն էր, փակ սենյակների մեջ գրնամ երևի ցեզի, գրնամ թաշտերու մեջ, անդարներու մեջ, Ծովեզերքի վրա գրնամ տեսնվել ցեզը։ Հոս հարգավ, թե դեր Հիսուս Գալիլե գերթա գուսե իր աշակերտները հին հուշեր արտընցնել, որովհետև իր ուսուցումներուն մեծամասնությունը այդ Գալիլեայի շրջանին մեջ տված էր, և ավելի երկար գուսեր զրուցել իրենց հետ, մի տեսակալ ուզեց փնության մեջ ըլլա, որովհետև այդ ժամանակը ապրիլն էր, և քարնան իր ամբողջ քեոթյամբ ի հայտ եկած ժամանակն էր։ Այսինքն դեռ Հիսուս սկսեր, որ մի զարմանակ, որ ես հարություն արի։ Այսինքն Աստուծո ամեն քարուն իրականացուցած մեկ հրաշքն է արդեն։ Սրբազան, իսկ ձկնորսության պահին հայտնվել է ինչ նշանակություն ունի։ Ձկնորսությունը աշակերտներու մեծամասնության կործն էր։ Հետևաբար դեր Հիսուս իրենց կհայտնվի, բայց այս հայտնությունը հատկապես մենք պիտի տեսնենք, որ Պետրոսի համար
եղած մի հայտնություն էր, ինչպես որ տեսանք, որ Հիսուս հայտնվեցավ մեկ անգամ Թոմասի կասկածի փարատելու համար, այս անգամ կհայտնվի նաև Պետրոսի հետ հաշտվելու, եւ Պետրոսը վերականգնելու իր առաքելության գործին։ Հետևաբար դեր Հիսուս գուցե որ այս հանդիպումը իրենց հուշերու նաև նորոգում ըլլա, որովհետև իրենք հանդիպած էին Հիսուսին հետ առաջին անգամ, նորեն այսպես ցկնորդության մի պահուն, եւ Պետրոս հատկապես հավատքի եկած էր եւ ընդունած էր Քրիստոսը, աբաշխարած էր այսպիսի ցուգերու արատ որսորդության հետո, որ դեր Հիսուսի հրամանով իրենց ուրգանները գցած էին, եւ հետո երկու նավակներ եկան գրելու համար, եւ որ Պետրոս արդեն լսած էր դեր Հիսուսի խոսքերը, եւ որ տեսավ ասիկա Քրիստոսի ցունգերուն իջավ եւ ասավ, որ հերացիր ինձ, մե ես արժանի չեմ քեզ։ Ուրեմն այդ պահն էր, որ մի տեսակ խոսքը գրկնվի, նորեն իրենք ցուկ չեն գնար որսալ, բայց Քրիստոսի խոսքի համաձայն իրենց ուրգանը գնետեն, եւ այդ պահուն Հովանեսը ասա, որ այս դեր ուլալու է, հերու է չենք տեսնել երեսը, բայց ասիկա դեր ուլալու է, եւ որ դեր ուլալու կտեսնե Պետրոսը, նորեն նույն այդ մեղավորության սկացումը կարդնա։ Սրբազան, հարությունից հետո աշակերտները կարծես դժվարություն էին ունենում Հիսուսին ճանաչելու, ինչու, ինչով է դա պայմանավորված։ Երբես հետաքրքրական է, որ աշակերտները անմիջապես չեն ճանչնար, հետո կամաց կհայտնվի, որ այո, ասիկա Հիսուսն է, ուրեմն դեր Հիսուսի երեսի հետ մի խնդիր ունենք մենք հոս։ Կան մեկնիչներ, որոնք ասեն, որ հարություն առած Հիսուսի երեսը այնքան փարահեղ էր, որ աշակերտները ուղղակի չէին գնար նայել, կամ հարություն առած այդ մարմինը, ինչպես ասենք, մերինի պես մնայուն չէր, ստատիկ չէր, կփոխվեր, տարբեր երանգներ եւ քույներ կառներ, ինչպես քրիստալին գնայիք, չէ գնար հոնդե լույսը փռներ, միշտ կփոխվի, որ այն գնեն գնայիք։ Հետևաբար հարություն առած այդ փարավոր մարմինը Քրիստոսին չէր արդոներ աշակերտներուն ուղագի նայելու եւ ըմբռնելու, բայց կսկայում, որ Քրիստոսն է, այս կրնալը։ Իսկ կան մեկնիչներ, կսան, որ Քրիստոս ինքը ուզեց տարբեր երեսներով հայտնվել աշակերտներուն եւ հետո իր երկրային երեսը ցույց տալ, որովհետեւ այլևս դեր Հիսուս սել գուզեր, որ բոլոր մարդոց մեջ ինձ պիտի տեսնեք։ Երբեք վստահ պիտի չլակ որևէ մարդուն հանդիպիք, որ ես այդ եմ, թե ոչ։ Ուրեմն այս մեկնությունը ես շատ կսիրեմ, որովհետև հոս իրապես Քրիստոս իրեն հետ կգապե ամբողջ համայն մարդկությունը, եւ անունց համար, անունց փրկության համար իր աշակերտները կուղարկե։ Եվ արդեն նման ուսուցումներ դված էր, չէ՞, ես եմ ասած ձեր որդատունգը, թուք իմ ջուղերս եք։ Ուրեմն մի տեսակ դեր Հիսուս ամբողջ մարդկության հետ կմիացնե ինքսին։ Այդ վերջին Թադաստանին ինչ պիտի ասե՝ անոթիեի հաց տվիք, ծարավեի չոր տվիք, հիվանդի փանդին մեջ էի այցելեցիք, եւ այդ բազմությունից ասե, որ երբ ուրենք այդ բոլորը քեսե։ Թուն տարբեր ժամանակ, տարբեր տեղ ապրեցար մեզմը, բայց ամբիդելս է, քանի որ այդ ամենեն փոփիկներ են մեգուներիք ինձ վրաց եղակ։ Ուրեմն մի տեսակ դեր Հիսուս հատկապես որպես Քրիստոս եւ Աստուծո որդին համայն մարդկությունը կմիացնե իրեն հետ, այնպես որ աշակերտներուն տարբեր երեսներով ցույց կտա, եւ այս մեզի նաեւ քեղարվեստի մեջ իրավունք կտա, որովհետև չինացները Քրիստոսի չինական ծևով կնկարակրեն, սևամորթերը սև Քրիստոս կնկարակրեն, իրավունք ունեն։ Ինչպես որ մեր շատ միջնատարյան խաչքարերը մոնգոլական երեսով գծած են Հիսուսին, անուն կալ իրավունք ունեին, որովհետև համայն մարդկության երեսը Քրիստոսի երեսն է։ Մի տեսակ դեր Հիսուս
գամած գամած կհայտնե իրեն։ Այդ ծանոթությունը թերևս մի տեսակ վերջին բախուն գտող։ Սրբազան, ինչպես հասկանալ Պետրոսին ուղված Հիսուսի այս հարցումը։ Սիմոն, որդի Հովնանի, սիրում ես ինձ ավելի, քան դրանք։ Դեր Հիսուսի եւ Պետրոսի միջև մի խնդիր կա։ Եվ մինչև աշում չէին խոսած երկուքը։ Հիսուս հարություն առած ցույց տվավ Պետրոսն ալ դեսավ, բայց մի խնդիր կար չլուծված։ Ինչ էր այդ։ Պետրոսը ուրացած էր Հիսուսին։ Դագավին Պետրոսին սիրտին մեջ արդյոք ես ներվեցա հարցումը կար։ Եվ նաև մյուս աշակերտներու միտքին մեջ կար, որ արդյոք Պետրոսը ներվեցավ, որովհետև ինքը ուրացած էր Քրիստոսին։ Եվ Հիսուս հոստե իր աշակերտներին սորվեցուցածը գսե։ Ինչ գսե, եթե մեկու հետ խնդիր ունես, ինչ ուրենախ քնա եւ անուր հետ խոսե։ Ուրեմն Քրիստոս այս կնե, Պետրոս հետ կնստի եւ կխոսի եւ կթարմանե, կնորոքե անոր ուխտը, կնդունի անոր խոստումները, իրենգսե, որ նաե տեսար, որ թուն ինձ խոստում դված էիր, որ մինչեմ մերնիս ինձ պիտի չծկես, բայց լքեցիր, ուրեմն շատ մի վստահիր թուն քեսը, բայց ես քեսը վերստին կնդունիմ քու արակելության պաշտոնիդ։ Ուրեմն հոստը դեր Հիսուս ըսել գուզե, որ ինձ ուրանալ չես ուզեր, ինձ հետևիր գուզես, այնադեն քու անձդ պետք է ուրանաս։ Իրապես ինձ հետևել հեշտ չէ, հատկապես որպես առաքյալ հետևիր հեշտ չէ, անոր համար պետք է ինձ այս բոլորից ավելի շատ պիտի սրեց։ Քրութենեն մենք չենք հասկնար, թե ինչեն ավելի շատ պետք է սրե, բայց հոն կրետա ամեն ինչ կա, չէ, հաց կա հոն, ուտելիքներ կան, Հիսուս կրնար գզգսե, որ ինձ այս ուտելիքներն ավելի շատ սիրում ես, հոն դե իր ընկերները գային, Հիսուս գզգսե, քու ընկերներդ ավելի շատ սիրում ես, խոստե թուն գաս, քու մարմինովդ, անգե ավելի կսիրում ես ինձ, խոստե նայե քեեցիկ բնություն գա, ամեն ինչ գյանքի գգան չէ, քարուն է, ինձ քարունից ավելի սիրում ես, ուրեմն հոստե դեր Հիսուս այն խոսքը արներ գուսե, այդ խոնար խոսքը արներ գուսե Պետրոսին թերնեն, որպես ասե, որ այո, սիրում եմ քեզ։ Աշակերտի եւ ուսուցիչի միջև այդ կապը այդպես կհաստատվի։ Մարդկային բոլոր հարաբերություններու մեջ հարազատ այդ կհաստատվի։ Ինչպես այր եւ գնոջ միջև։ Միշտ ամուսնացածները գուզեն իմանալ, թե այդ կապը հոն է դակապին, սերը հոն է, եթե սերը հոն է, ամուսնությունը հոն է։ Եվ միշտ անիկա գուզեն իմանալ, եւ մենք ալ պետք է միշտ խոստովանինք անիկա։ Ուրեմն դեր Հիսուս հոստը Պետրոսին գսե, որ ինձ եթե սիրում ես, այնատեն կարող ես իմ ոչխարներս առածել, այսինքն գրնաս հովիվ թարնալ անոնց։ Սրբազան, իսկ ինչու են նույն հարցը երեք անգամ տալիս։ Որովհետև ասիկա Պետրոսի վերահաստատումն է, մեղքը երեք անգամ կորզեց, երեք անգամ ուրացավ, ուրեմն երեք անգամ ինքը կընդունի, որ սիրում է Հիսուսին։ Ուրեմն երկրորդն ալ ես կգարձամ հոստը ինձ և ձեզի և բոլորի համար շատ կարևոր մի հոգևոր սկզբունքը։ Մենք միշտ մեզի իրավունք կպահենք կասկածելու Աստուծո սիրույն մասին։ Գուսենք, որ Աստված կսիրե ինձ արդյոք, և կամ Աստուծո քույթենեն կասկածինք, Աստուծո հայրութենեն կասկածինք, բայց նույն կասկածը ունենալը Աստված իրավունք ունի, Աստված մեզ մեկ կասկածի։ Եվ որ մենք ասենք, որ սիրում եմ քեզ, Աստված գիտե, որ մարդը հեղուկ է, մնայուն չէ, հետևաբար այսօր այսպես կսե, վաղը դարբեր կգրնահասար, մեկ անգամ մարդուն ասածին մեջ չէ վստահիր, այնպես որ Աստված ալ կգասկածի մեր սերեն, Աստված ալ կգասկածի մեր որդիութենեն, հետևաբար Աստված ալ գուսե գրգին ու գրգին իմանալ, թե մենք սիրում ենք նրան, և այդ ոչ միայն փառ ըլլա, խոսք ըլլա,
այլ ճշմարիտ ուխտ ըլլա։ Եվ խոստել մենք հարկավ թե պետք է հասկնանք, որ դեր Հիսուսի ուզածը Պետրոսեն միայն խոսքով սիրել չէ։ Կսիրեմ քեզ, սել ամենեն հեշտ խոսքը մեր բերնեն գելը, բայց անոր հավատալու համար մենք պետք է փաստեր ունենանք։ Սրբազան, իսկ ինչպես մենք կարող ենք իմանալ, որքան ենք սիրում Աստծուն կամ սիրում ենք արդյոք։ Ամբողջ Աստվածաշունչը մեզ ցույց տա, որ առանց զոհի Աստծո չես կնար մոտենալ։ Առանց զոհաբերության Աստծո չես կնար մոտենալ։ Հինգ դագարան ասիկա անասուններով գլար, մատաղը գտերային։ Բայց հետո մարգարեները բացատրեցին, որ փուն զոհը մեր եսը գտելա։ Մեր եսի զոհաբերությունն է, այսինքն իմ կամքիս չէ, այլ քու կամքը թողլա սելնե։ Ուրեմն հոստը իր մարդուն անձնական, անձնասիրական սկացումներու զոհաբերությունը ճշմարիտ սիրո պայմանն է։ Ուրեմն մենք պիտի հարցնենք, թե Աստուծո, երբ որ գերթանք մենք, ինչ զոհ կա մեր ցերքում։ Ինչ զոհով գերթանք մենք Աստուծո։ Այսինքն մեր ժամանակը կդրամատրենք, մեր մարմինին հանգիստը կփերենք Աստուծո, մեր շրթունքներու զոհը կփերենք Աստուծո։ Իրապես մենք կփաստենք, որ Աստված կսիրենք մեր ունեցած ամեն ինչեն ավելի։ Ուրեմն հոստը Հիսուսի հարցումը Պետրոսին շատ թիպուկ է. «Այս բոլորից ավելի սիրում ես ինձ»։ Ուրեմն մենք պիտի հարցնենք, թե մեր ժամանակին որքանը Աստուծո կզոհենք։ Մեր էներգիաներու, մեր տաղանդներու, մեր խելքի որքանը Աստուծո կզոհենք։ Մեր սիրտին քանի տոկոսը Աստուծո կզոհենք։ Մեր ճշմարիտ սերը այս ցույց տա, ոչ թե «Հա, ես կսիրեմ Աստված»։ Կսիրեմ, բայց ոչինչ պիտի չնեմ անոր համար։ Միայն ես ինձ համար պիտի ապրեմ, իմ հեշտ տանկիս համար պիտի ապրեմ, հաճույքներուս համար պիտի ապրեմ, եւ որ շատ այդպես, ինչպես ասենք, իմ սկացումներս դժվարության մատն է ինձ, Աստված ալ գրանամ, ամեն ինչ ալ գմորնամ, հետո ետ կթարնամ Աստծո, կսեմ, որ ես հավատում եմ քեզ արդեն։ Սրբազան, Հիսուս Պետրոսին մահվան մասին այսպիսի խոսքեր է ասում. «Մինչ դու երիտասարդ էիր, ինքդ էիր գոտիդ կապում և գնում էիր, ուր և կամենում էիր. Սակայն երբ ծերանաս, ձեռքերդ վեր կբարձրացնես և ուրիշները քեզ գոտի կկապեն ու կտանեն, ուր չես կամենա»։ Ինչպես կմեկնաբանեք այս խոսքերը։ Ուրեմն, երբ որ դեր Հիսուս սավ չէ, ոչխարներս արածեցրու, ուրեմն հոստը Պետրոսին սերգուսե, որ ասոր համար շատ ժամանակ չունիս։ Եվ որ երիտասարդ ես, օգտագործա անիկա։ Եվ որ ես քեզ զգսեմ, որ ընելիքդ հիմա ըրե, հետևիր ինձի և ծարայե հովություն ըրե իմ ժողովրդիս, ասիկա ընելու համար երիտասարդությանդ տարիներուն պետք է ունես։ Եվ որ ծերանաս, այնադեն քու կամքդ քործի պիտի չծարայե։ Եվ որ ցերեկ է պետք է աշխարհի կսե Քրիստոս, շեր գուկա, որ ոչ ոք չի գրնար քործել։ Իրապես մենք մեր ամենեն քործունյա եղած ժամանակը, մեր նկարակիրը ճշտելու ժամանակը երիտասարդության մեր օրերն են։ Անգերու շատ դժվար է մարդ ինքսին փոխը։ Երկրորդը, դեր Հիսուս Պետրոսի մեջ գամագորություն կտեսներ, այսինքն իր կամքին, իր ուշին, իր պասուկին վստահելու, ինչպես ասենք, մի տեսակ երևույթ կար։ Եվ դեր Հիսուս կսե, որ ասիկա շատ փայլուն մի նկարակրի հանգամանք չէ քո մեջդ, շատ կվստահիս տուն քեզը, մի ըներ այդ։ Քեզի կգարձե, որ ամեն մարդ կրնա ուրանալ ինձի, բայց թուն չես ուրանար, բայց ուրացար։ Եվ որ ամեն մարդ փախավ, թուն սուրուտ քաշեցիր, և
ինձ համար գրվելու ելար, բայց անիգա չհաջողեցար։ Հետևաբար մարդը պետք է իր վստահությունը տնե Աստծո վրա եւ հավատա հիմնական կերպով մարդկային փնության դգարության։ Այսինքն մենք պետք է հավատանք, որ իրապես մեր փնությունը դգար է, նույնիսկ երիտասարդության մեր օրերում։ Գիշեք բարձ գրիպ կլանք, հարփուխ կլանք, անգույնը մեջ այդպես գբարգինք, անգործածելի, մեզ ամենը երիտասարդն ունիսկ։ Դեր Հիսուս Պետրոսին գսե, որ քուգյանքիդ մեջ միշտ խնդիր պիտի ունենաս նաև ինձի ուրացած ըլլալու համար։ Բայց նաև մի բահ պիտի կա, որ այդ ինչ որ չլիր, ուրացար ինձի, քուգյանքիդ համար փախար, բայց մերած ադենըդ այդ սխալըդ պիտի շտկես։ Ինչպես պիտի մերներ, անոր մասին գխոսեր, ինչպես մերավ Պետրոսը 64 թվականներ Հրոմի կայսրերեն Ներոնը թաշան հալածանք մսկսավ քրիստոնյաներուն, հատկապես մայրաքաղաք Հրոմում։ Եվ քրիստոնյաներ եկան, Պետրոս հոներ եւ ասավ, որ պետք ամիջապես փախիս քաղաքեն, որովհետեւ քրիստոնյաները գլխավորները փնտրում է Ներոնը։ Եվ Պետրոսը գնդունի եւ քաղաքեն դուրս գերթա, հոնդե Ափիան ճամփա գա եւ մեգեն մեկ մի երեգուտ կտեսնա, որ կարծես թե դերն է, յետևեն կտեսնա եւ գսե Դոմինի Քովադիս, դեր ուր ես քնում։ Եվ դեր մի բախ կթարնա, գսե Հրոմ, քուդեղիդ խաչվելու գերտա եւ երեգուտ գան հետանա։ Եվ ամիջապես կհասկնա Պետրոս Արաքյալը, որ պետք է վերաթարնա եւ հոնդե քրիստոնյաներուն վկայություն, վկայության օրինակ մներ գայացնե։ Քնած փրնեցին իրեն եւ երբ որ պիտի խաչել ու պիտի մերցնեին, սա որ ինձի դիրոչսպես մի խաչեք, կղխի վայր խաչեցեք։ Եվ Պետրոսը այդպես մի տեսակ խաչվելով մեռավ։ Այսինքն 30 տարի իրած այդ խոստումը Քրիստոսին, մինչև մահկիզը հետևին, այնադեն դեղի պերավ։ Սրբազան, ինչու է զոհաբերության նահատակության գաղափարը այդքան կարևորվում քրիստոնեության մեջ, արդյոք միայն զոհաբերության պատրաստ մարդն է արժանի հարության։ Հարությունը հարգավ Աստծո շնորհն է, զոհաբերությունը պարզապես մեր սիրո եւ նվիրումի ճշմարտությունը ցույց տա։ Այսինքն կարելի չէ, որ մի բան կսիրեմ ասել եւ պատրաստ չլալ անոր համար զոհաբերը։ Չես կնար հայրենիքը սիրում եմ ասել եւ հետո երբ որ պահանջ ներգայանա, ոչ մի բան չնել այդ հայրենիքի համար։ Չես կնար ասել ովևէ մարդուն սիրում եմ քեզ, բայց հետո երբ որ այդ մարդը մի բանի կարոտ է եւ թուն ունիս եւ չդաս անիկա։ Այնպես որ զոհողությունը իրավես մեր սիրո հավատարմության նվիրումի խորհրդանիշն է։ Քրիստոս նայեցեք պատարակվեցավ, իր ինքսին ամբողջովին ընդվավ, նույնիսկ իր միսը եւ արյունը կուտա մեզը։ Այսինքն որպես մենք կյանք ունենանք, որպես մենք մեղքերեն ազատվենք, Քրիստոս երբ որ սիրեց կամ Աստված սիրեց, անիկա միայն խոսք եւ ըսկացում չէր, անիկա իրականությամբ, ճշմարտությամբ սիրեց, որովհետև փաստեց իր սերը իր զոհողությամբ։ Հետևաբար մենք էլ այդպես գրոնքի մեջ չկա, որ մեկը շարունակ անգոյնեն վրա բարգելով եւ իր դեղեն չի շարժելով, Աստծո համար ոչ մի բան չնելով Աստծո հաճերի թարնա։ Սրբազան, Պետրոսը տեսնելով Հիսուսի սիրելի աշակերտին, ով հետևում էր նրան, մի տեսակ հակասական զգացմունքներ է ունենում, արդյոք նախանձով եւ խանդով է լծվում։ Ուրեմն հակավ, թե հոնդե մի երևույթ կա, երբ որ այս խոսակցությունը զրուցը ավարտել է, հետո Քրիստոս կշարժի կքալե։ Եվ
Պետրոսի հետ կխոսի, Պետրոս կարծում է, որ ինքը պետք է երթա իր յետևեն, որովհետև սավ իմ ոչխարներս արածեցրու, ուրեմն ինքը հավանապար ուրիշ բաներ ալ պիտի լսի, բայց մեկ տեսա, որ Հովհաննես Սարակյանն ալ գերթա։ Հարկավ Հովհաննես Սարակյան իր մասին չքրեր անիկա, Հիսուսը սիրած աշակերտ ուղղելով կներկայացնե, և Պետրոսն ալ գսե, որ այս ինչ պիտի լվա։ Մենք գիտենք, որ ոչ միայն Քրիստոսի աշակերտներում չէ մրցակցություն գար, չէ, քանի անգամներ Հիսուսը ասավ, որ պետք չէ մրցակցիք իրարու մեջ, ով ավելի մեծ պիտի լինի։ Հիմա մինչև խաչելություն Պետրոս մի տեսակ նախաձեռնություն ուներ մյուսերու վրա, ամենեն այդպես խախուրներ, առաջնետ ողներ, բայց Քրիստոսը մինչև խաչ հետևողը Հովհաննեսն էր, մինչև քերեզման հետևողը Հովհաննեսն էր։ Եվ ասիգա հարգավ, թե աշակերտներու մեջ մեծ պրեստիժ ստեղծեց, բայց Հովհաննես ասիգա առաջին ուղղելու համար չրավ, սիրած ուղղելուն համար ռավ։ Ուրեմն ինքը չվախցավ Քրիստոսին աշակերտը երևնալը։ Ուրեմն մի տեսակ հոնդը այս սկացումները նախնական եգեիցներուն վրա, ինչպես ասենք, երևեցավ։ Նախնական եգեիցին մեջ մարդիկ ներգային, որ ինչպես Քրիստոսի աշակերտները ով մեծը կվիճեին, այս անգամ առաջին քրիստոնյաները վիճելու սկսան, թե ով է ավելի մեծը, որ առաքյալն է ավելի մեծը, Պետրոսն է, Հովհաննեսն է, Բողոսն է, Ապողոսն է, ուրեմն այդ բոլորը գային, և այդ բոլոր մրցակցությունը մի տեսակ հոսքը Հովհաննեսը կառնե, և քրիկը կթափե Քրիստոսին այս խոսքերով, Քրիստոս կվերադառնա Պետրոսին և գսե, որ քեզի ինչ այդ ինչ կնե, ես քեզ ասի, որ իմ յետևես եկուր, բայց անոնց չսի, որ դուք մի կաք, միայն Պետրոսը կա։ Ուրեմն քեզի ինչ որ ասի, թուն այդ վրա, բայց ես ուրիշներուն ալ ուրիշ պատկամներ, ուրիշ հրամաններ տված եմ, հետևաբար թուն կարևոր ես ինձ համար, բայց Հովհաննեսն ալ կարևոր է ինձ համար։ Եվ այսպեսով մի տեսակ մենք ալ ուրիշներու հետ մրցել են, պետք է հրաժարենք։ Սրբազան, իսկ ինչպես կմեկնեք Հովհաննեսի չմեռնելու վերաբերյալ աշակերտների զրույցը։ Նախնական եկեցի մեջ զորավոր զրույց կար իրավես, որ Հովհաննես պետք չմեռնի, մինչև Քրիստոս վերադառնա։ Այսպիսի մի բան կա, որ Տեր Հիսուս հավանաբար ասաց է, որովհետև այդ զրույցներն ալ իզուր չեն էր, բայց հոստե մենք կհասկնանք, որ Հիսուս ալ ավելի գխոսի հարցական եղանակով, այսինքն եթե ես ուզեմ, որ Հովհաննեսը չմեռնի մինչև որ ես կամ, ցեզ ինչ կլա, չեմ գնար այսպիսի բան ասել, բայց այս հարցում է, իսկ եգեիցական ավանդություններուն համաձայն, ինչպես Մարիամ Աստվածածինին քերեզմանը բարաբեր իր թաղվել են հետո, բացին և դեսան չգար Մարիամ Աստվածածինը, և հետո հայտնվեցա, որ Քրիստոս անոր հարություն տված էր, նույնը ավանդությունը կպատմե Հովհաննես Հարակյալի համար, ուրեմն իր անունով Եփեսոսում վախճանած էր, իր քերեզմանի վրա մեծ մեծակույն եկեցներեն մեկը շնված էր այդ հռոմեական կայսրության 4-րդ տարում, բայց երբ որ քերեզմանի վրա այդ եկեցին կհիմնեին, գիտեին, որ Հովհաննեսի քերեզմանը բարաբեր, այսինքն առաջին օրենը սկսյալ և ուրուխթավորները գերթային Հովհաննեսի բարապ քերեզմանին, գիտեին, որ ոնդե իր ոսկորները չգա, և անիկա կվերակրեին ասոր, որ Հովհաննես մգրդի չմարիամ Աստվածածինի պես, որ Քրիստոսի խաչելութենեն հետո երբեք չփաժնվեցան իրար մե, ուրեմն ինքն ալ մի տեսակ հարության արժանացավ, նախքան ննչեցյալներու ընդհանուր հարութենը։
Սրբազան, ինչպես հասկանալ ավետարանչի այս խոսքերը, բայց ուրիշ շատ բաներ էլ կան, որ Հիսուս արեց, որոնք եթե մեկը մեկ առ մեկ գրած լիներ, կարծում եմ, թե աշխարհն իսկ բավական չէր լինի պարփակելու այդ գրքերը, եթե դրանք գրված լինեին։ Ինչու է քիչը մեզ փոխանցվել։ Ինչ որ մեր փրկության համար պետք է, եւ այն ինչ որ Աստված գուզեմ ես մի իմանալ, ավետարաններում գրված է։ Եթե մեկը ավետարաններուն մեջ գրվածը հասկնա, հյուրացնե եւ այդպես մեռնի, այսինքն իր ցանկի համար արդեն բավական աստվածագիտություն ամբարած կլինի։ Իսկ մենք դակավին լավ աշակերտները չենք գրվածներուն, այսքան քիչ գրվածներուն, նույնիսկ մեկը իր 50 տարի ավետարանի աշակերտը դառնա, ուսումնասիրել դակավին սորված չի լինի գրվածները, այնպես որ գրվածները քիչ չեն։ Պարզապես մեր հետաքրքրությունը շատ է, մենք ուզենք ամեն ինչ իմանալ, բայց Աստուծո իմաստությունը մեզ գսե, որ երբեմն մեզի պես մեղավորներու համար շատ գիտությունը մեզի արգելում է քորձելից։ Մենք որքան որ շատ գիտանանք Աստուծո մասին, աստվածագիտության մասին, մենք մեզի մի բան ենք կարծում և ավելի բարձ բաները կմոռնանք։ Աստված սիրել, մարդ սիրել, ներել, ողորմած լինել, որ Աստված գուզե, որ այս դասերը մենք սորվենք։ Այնպես որ մեր գիտությունը երբեք կատարյալ պիտի չլինի, նույնիսկ Պողոս արաքյալը գուզե, որ քիչ գիտենք։ Մանուկի գիտության պես է մեր գիտությունը Աստուծո մասին։ Իսկ այն խոսքերը, որ Հիսուսի ըրածները եթե քրվեին, քրքի վերածվեին եւ ամբողջ աշխարհը չէր գնար բարփակել, անիկա շատ իմաստուն մի խոսք է։ Իրականության մեջ խոստեղեն մենք գրնանք ավետարանի սկիզբին կապել։ Հովհաննես ավետարանի ինչպես կսկսի, «Փանը սկիզբն էր», այսինքն «Փանը ոստի Աստուծո խոսքը», «Աստուծո խոսքը սկիզբն էր» եւ «Աստուծո խոսքը Աստված էր»։ Ամեն ինչ այս խոսքով ստեղծվեցավ։ Չգար մի բան, որ առանց այս խոսքի ստեղծվի։ Եվ այս խոսքը Քրիստոսի մեջ, Հիսուս Նազովրեցի մեջ մարմին արավ։ Եվ մենք տեսանք անիկա Աստուծո միածին որդի։ Ուրեմն Աստուծո խոսքի մարմնացումն էր Հիսուս Նազովրեցին։ Ուրեմն այն ինչ, որ ստեղծված է դիեզերքին մեջ, իրականության մեջ, մի տեսակ Քրիստոսի ըրածն է այդ։ Շատ գեղեցիկ քրություններ կան առաջին թարու ավետարանեն այլ, հոնդեզ օրնակ Հիսուս գսե, որ «Քացեք, գսե, ծովեսերք, վերցուցեք ամեն խճակարը, ես անոր տակը պիտի լան»։ «Քացեք, անդար, բոլոր դերևներուն տակը ես հոնեմ արդեն»։ «Ես հովին մեջն եմ, ալիքներուն մեջն եմ»։ Ուրեմն մի տեսակ հոստը Հովհաննես արաքյալը աստվածապանություն գնե, որ Քրիստոսի ըրածները, խոսածները ամբողջ աշխարհը գլեցն է եւ գլեցն է։ Հիսուս հետաքրական մի խոսք ասավ Սուրբ Հոգի մասին, երբ որ խոսեցավ, ասավ, որ պիտի գա եւ պիտի հիշեցնե ցեզի իմ ըսածներս, պիտի սորվեցնե վիրը բացատրե։ Ուրեմն Սուրբ Հոգին կարելի է մեզի հիշեցնե եւ փանա նույնիսկ ավետարաններուն մեջ չգրված քաղնիկները, որովհետեւ Հիսուս որոշ քաղնիկներ խոսեց իր աշակերտներուն եւ ասա, որ Աստուծո արքայության խորհուրդները, ճշմարտությունները իմանալ ցեզը դրված է, ամենուն չէ դրված, անոնց արակներով կխոսիմ, բայց ուր են այդ խոսքերը? Օդին մեջն են։ Ինչպես որ հիմա այս օդին մեջ հերուստացույցի ալիքները կան եւ շիդակ աշխատու հերուստացույցը գնգալ է այդ օդին մեջ եղած ալիքները, Քրիստոսի խոսքերն ալ օդին մեջ է։ Երգինք եւ երգիր պիտի անցնեն սա, բայց իմ խոսքերս պիտի չանցնին, անոնք օդին մեջ են, սվեցան, Աստուծո որդի փեռնեն ելան, մարդկային փեռնեն ելան, բայց այս աշխարհի վրան են անոնք։ Եթե մեր սիրտը մաքուր է եւ Սուրբ Հոգիով լեցված է, այդ խոսքերը կմփռնեն։ Լույս կուտա մեզի, կլուսավորե մեզ։ Հետևաբար աստվածագիտությունը երբեք չավարտեր այն առումով, մինչև հավիտյան մենք միշտ սորվելիք բաներ ունենք, որովհետև
Քրիստոս Աստծո որդին շատ բաներ խոսած է։ Հիսուսն ազովրեցել լալի առաջ և հարություն առնալի հետո շատ խոսքեր ունի և սակայն մեր կյանքը բավարար չէ, ոչալ այս աշխարը բավարար է, այդ գիտությունը անբարևը։ Շնորհակալություն սրբազան մեկնությունների համար։ Հարգելի հեռուստադիտող, հետևեք մեր հաղորդումներին ամեն երեքշաբթի։ Բացահայտեք ավետարանական ճշմարտությունները Սահակ Սրբազանի օգնությամբ։ Մինչ հաջորդ հանդիպում։